30-ամյա ավիացիոն համալսարանի 5-րդ կուրսի ուսանող կուրսանտ Ռոբերտ Խաչկալյանը ռադիոէլեկտրոնային սարքավորումների մասնագետ է։ Իր գործը ցամաքի վրա է, բայց վարժասարքով օդ բարձրանալու հնարավորությունից չի հրաժարվում։ Տեխնիկական մասնագիտության բերումով տիրապետում է։ Մի քանի ամսից որպես սպա կանցնի ծառայության կհսկի, որ ինքնաթիռների և ուղաթիռների ռադիոէլեկտրոնային սարքերը չխափանվեն։ Փոքրուց սիրել եմ ավիացիան, միշտ հետաքրքրել է, թե ինքնաթիռները, ուղաթիռները ինչպես են իրենց թռիչքը կազմակերպում, և ավելի շատ հետաքրքրել է ինժեներական և տեխնիկական մասը, որը ուղղությամբ և ընդունվել եմ։ Վերջին տարիներին Մարշալ Արմենակ Խամփերյանցի անվան ռազմական ավիացիոն համալսարանում ներդրվել է կրեդիտային ու գնահատման նոր համակարգ, սմարթ գրատախտակներ, կրթական նոր չափորոշիչներ ու նոր մասնագիտություններ։ Նոր մասնագիտություն ենք ներդրել մի 3 տարի առաջ, դա անօթաչու թռչող սարքերի շահագործում կիրառում մասնագիտությունն է, ինչը բավականին մեծ արձագանք ունեցավ և շատ դիմորդներ ենք ունենում այդ մասնագիտությամբ։ Հենց նոր մասնագիտությունն էլ գրավեց Սյունեցի Սաթենիկ Հասրաթյանին։ Պապի ու հոր գործն է շարունակում, չնայած փոքրինչ շեղվել է ուղուց, նրանք կապավոր էին, ինքը ԱԹՍ նախագծող դառնալու ճանապարհին է։ Ես իմ փորձով ուզում եմ ապացուցել, որ ոչ միայն տղաների, այլև աղջիկների գործն է, որովհետև հայրենիքի պաշտպանությունը մենակ տղաներին ընձեռված չէ։ Արամեն ևս նույն մասնագիտությունն է ընտրել, մինչև ավիացիոն համալսարան գալը շատ է ուսումնասիրել անօթաչու թռչող սարքերը։ Ասում է, արդեն ապացուցված է, որ 21-րդ դարի պատերազմներում ԱԹՍ-ն ամենաարդյունավետ զենքերից է։ ԱԹՍ-ի մասնագետը գործա ունենալու բազմաթիվ մասնագիտությունների տարբեր տեսակի ստորաբաժանումների հետ, ու հենց այդ բազմաֆունկցիոնալություններ, որ ուղղորդեց ինձ դեպի ավիացիա, դեպի հենց անօթաչու թռչող սարքեր։ 3 ֆակուլտետ, 13 մասնագիտություն։ Ավիացիայից բացի այստեղ հակաօդային պաշտպանության ու կապի մասնագետներ են պատրաստում։ Ուսումնամեթոդական բաժնի պետի խոսքով բոլոր մասնագիտությունների ուսումնական պլաններն այնպես են կազմել, որ տեսական դասերին հաջորդում են գործնականները։ Օդաչուներին մոտ մի քիչ այլ ձևով ենք մենք կազմակերպում, նրանք առաջ կուրսում հիմնականում տեսական պատրաստություն են անցնում, իսկ երկրորդ կուրսից սկսված նրանք գրեթե մի ամբողջ կիսամյակ, երկրորդ կիսամյակ գնում են թռիչքային պրակտիկայի, որովհետև գործնական թռիչքները շատ կարևոր են, որովհետև բարդ տեխնիկաներ են և պետք է համտանան այդ ուղղությամբ։ Մյուս մասնագիտությունները նույնպես, նրանք պարտադիր ամեն տարի ուսումնական պրակտիկաներ ունեն։ Մայիսից ցանկացողները կարող են գրանցվել ավիացիոն համալսարան ընդունվելու համար, զինկոմիսարիատներում դիմելու կարգն ավելի մանրամասն կներկայացնեն։ Էդգար Բաբլոյանը բանակի կենտրոնական հավաքականում է որոշել, պետք է սպա դառնա, բայց ոչ թե ավիացիոն, այլ ռազմական համալսարանում ուսանելով։ Այս ընթացքում մի հատ հնարավորություն անձեռվել, որ քննություն էինք տալիս և լավ արդյունքների դեպքում մեկնում են արտերկիր ուսումը շարունակելու։ Ինձ հնարավորությունը անձեռվել մեկնել Հունաստան և այնտեղ սովորել նոր մասնագիտություն։ Այսպես ամեն տարի լավագույն ուսանողները մեկնում են եվրոպական մի քանի երկրներ, բարձրագույն կրթությունը ստանում այնտեղ և վերադառնում հայրենիք ծառայության։ Աշխարհի առաջատար ռազմաուսումնական հաստատությունների փորձն ու հաջողած ծրագրերը վերջին 1 տարում ներդրվել են Հայաստանի գլխավոր սպայական բուհում։ Վիրտուալ լաբորատորիաներ, թեստեր, ստուգողական աշխատանքներ հիմա ամբողջը էլեկտրոնային տարբերակով են անում։ Կոդավորված աշխատանքը առանց անուն ազգանունի հասնում է հանձնաժողովի անդամներին։ Ստուգողը չգիտի, ում աշխատանքն է ստուգում, կուրսանտն էլ իր հերթին չգիտի, թե ով է ստուգելու իր աշխատանքը։ Բացառել են կոռուպցիոն ռիսկերը, ընդգծում է գնդապետ Արթուր Երոյանը։ Օրինակ, պատմական մի դարաշրջանի վերաբերվում նյութը, մենք ոչ թե ուսանողին սովորեցնում ենք դեպքերը, ֆակտերը ու ժամանակները, այսինչ թվականին, այսինչ ժամանակին, այսինչ տեղը այս դեպքն եղել, չէ, պատճառները, համեմատականները, ասենք մարտական գործողություններ տեղ ունեցել, որ ճակատամարտ տեղ ունեցել, երկու զորավարների կայացրած որոշումները, մարտական գործում մարտավարությունը և հետևանքները, ու դասախոսը ըստ իր հայեցությամբ ինչ չափաբաժնով, որ ինքը նյութերը տվել է, ասենք 150-200 բառանոց էսե են կազմում արդեն ուսանողները իրենց համեմատականները կամ հիմնավորումները ներկայացնելու համար։
Կրթական բարեփոխումներից հետո կուրսանտները 4 անգամ ավելի շատ են դաշտային վարժանքների մասնակցում տարվա բոլոր եղանակներին։ Ավելացել են հատուկ պատրաստության դասընթացները, անկախ զինվորական մասնագիտությունից կուրսանտները անցնում են հատուկ լեռնային, կրակային, ֆիզիկական, պարաշուտադեսանտային պատրաստություններ։ Գործնական դասընթացները թեորիայի հաշվին մենք 10 անգամ մեծացրել ենք։ Այսինքն հիմնական Պարապունքները անցկացնում ենք գործնական։ Մենակ օտար լեզուների չափաբաժնով մենք 4 անգամ ավելացրել ենք ակադեմիական ժամերի քանակը։ Նույնը ճշգրիտ առարկաներին, հումանիտար բլոկի առարկաներին, կրթական մասը մենք բավականին մեծացրել ենք։ Առաջ մենք չենք անցնում ադրբեջաներեն, որը զինվորական գործին կուրսանտին պետք է։ Դա իմ համար մեծ փոփոխություն էր։ Բարեփոխումներից հետո դասացուցակում ավելացել են նաև վարպետաց դասերը, մշակութաբանությունը, բարեվարքությունն ու բարեկրթությունը։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ մեր առաջի կուրսի կուրսանտները, ովքեր որ նոր ծրագրերով են անցնում այդ պատրաստությունը, հպարտության առարկա են լինելու։ Թե իրենց գիտելիքներով, թե բարեվարքությամբ, թե բարեկրթությամբ, թե ֆիզիկական պատրաստությամբ։ Համալսարանի տարածքում նոր զորանոցներ, բուժկետ, ճաշարան, լեռնամագլցման աշտարակ, ակումբ, գրադարան ու թանգարան է կառուցվելու։ Գնդապետ Երոյանի խոսքով իրենց համալսարանում է լինելու տարածաշրջանում առաջին ռազմական սպորտի միջազգային խորհրդի ստանդարտներով կառուցված արգելագոտին։ Շինարարական աշխատանքները նախատեսում են սկսել հուլիսից։ 4-րդ կուրսի ուսանողները մի քանի ամսից արդեն սպայական ուսադիրներով կմեկնեն ծառայության։ Ընդ որում, պաշտպանության նախարարի որոշմամբ նոր նշանակված սպաները իրենց ծառայության առաջին 5 տարիներն անցկացնելու են իրենց մարզում, հայրենի բնակավայրին հնարավորինս մոտ։ Մուշեղ Իսախանյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Սեյրան Անտոնյան, Մուշեղ Մանվելյան, Կիրակնօրյա լուրեր։